Բարև ձեզ։ Ես չգիտեմ այս ընթացքում ինչ ստատուս կգրվի, նախընտրելի կլիներ ընդհանրապես այդ համակարգիչ հեռախոսը մի կողմ դրվեր։ Սիրելի լրագրող գործընկերներ, հիշում եք դուք ամիսներ առաջ այստեղից քննարկում էինք Ալեքսանդր Սիրունյանի թեկնածությունը ու այդ մարդը հայտարարեց, որ ի պատասխան մեր հարցերին, թե ինչպես է այսպիսի գրառումներ արել քո էջում, հայտարարեց, որ իր էջը կոլեկտիվ է համակարգվում ու այս ամբիոնից հնչեց տեսակետ, այսինքն հարց իսկ ով է ձեր էջի մյուս ադմինը, կարող է Նիկոլ Փաշինյանն է։ Ես կարծում եմ այս ընթացքում մենք գտանք էջի ադմինին եւ այդ կապակցությամբ էլ կարելի է նաեւ շնորհավորել, բայց ինչ եմ ուզում ասել, որ Նիկոլ Փաշինյանին, որ իսկապես ես չեմ պատրաստվում այդ բառապաշարով անդրադառնալ ձեր բոլոր գրառումներին եւ մտքերին, ճիշտն ասած, որ շատ էլ ուզենամ, չեմ էլ կարող։ Դուք անմրցելի եք այդտեղ հատակը անդադ ծագելու մրցույթում, չնայած չէ, մի քաղաքական գործիչ կա, որ մրցում է այդտեղ ձեզ հետ, եւ դա քաղաքական գործիչ Աննա Հակոբյանն է, ամեն դեպքում ձեր ընտանիքին է պատկանում անընդհատ հատակը ծագելու մրցանակը, Փաշինյանների ընտանիքին է պատկանում։ Ես բայց գուցե զարմանաք, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, իսկապես ՔՊԻ-ին էլ, ձեզ էլ։ Ինչի համար եմ ուզում շնորհակալություն հայտնեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնել այս համապարփակ ու ամբողջական լյուստրացիայի համար, որ դուք արել եք։ Ես չեմ պատկերացնում, որ որևէ մեկը ձեր փոխարեն կարող էր այսքան համապարփակ լյուստրացիա իրականացնել, ով կպատկերացներ, որ երբեմն ընդդիմադիր գործիչներ, Զարուհի Բաթոյանը, Մարիա Կարապետյանը, ովքեր միշտ հանդես էին գալիս անձնական կյանքի պաշտպանության դիրքերից, անձի պատկանող ինֆորմացիան պաշտպանելու դիրքերից, արդեն պետական պաշտոնյայի դիրքերում ամեն կերպ, անգամ գաղափարապես կհիմնավորեն, որ պետական պաշտոնյան պատերազմից 5 պակաս հենց հիմա երկրի առաջնային օրակարգ պիտի դարձնի հոգևորականների ենթադրյալ զանցանքները։ Ինձ մոտ ընդհանրապես տպավորությունով է, թե Նիկոլ Փաշինյանը մի օր գա հայտարարի, որ հայ ազգը պիտի վերանա, որ ադրբեջանական ազգը ապրի, Մարիա Կարապետյանը դրա մասին մի հատ գաղափարական ելույթ կգրի, մի հատ իսկապես գաղափարական ելույթ կգրի։